Զանգեզուր TV-ի եթերում լուրել է հատվականի ժամն է, բարև ձեզ։ Տեղ համայնքի խնածախ բնակավայրում կրկին միջադեպ է տեղի ունեցել։ Ադրբեջանցիները ներկայացնելով, թե հայկական կողմում արածող անասունները հատել են սահմանը, վերցրել են հայ հովի 3 կենդանիներին։ Միջադեպը տեղի է ունեցել առավոտյան ժամը 6:30-ի սահմաններում։ Համայնքի ղեկավարի, կորպուսի հրամանատարության և ռուս սահմանապահների միջնորդությամբ կենդանիները վերադարձվել են տիրոջը։ Նշենք, որ 13-ամյա հովից էին ադրբեջանցիները խլել կովերը։ Գեղարքունիքի մարզի վերին շորժա սահմանային հատվածում Ադրբեջանը փոխհրաձգություն է հրահրել։ Լուրը հաստատել է լրատվամիջոցներին տված հարցազրույցներում գլխավոր շտաբի պետի ներկայացուցիչ գնդապետ Սամվել Ասատրյանը։ Հայկական կողմը ունի 1 թեթև վիրավորում ստացած զինծառայող մեր տեղեկություններով, ադրբեջանական կողմը ունի 2 վիրավոր զինծառայող, հավելել է Ասատրյանը։ Մոտ 2 ամիս առաջ ադրբեջանական զինուժը Սյունիքի ու Գեղարքունիքի ուղություններում հատել է սահմանը և մինչ օրս չի հեռանում Հայաստանի տարածքից։ Այս ընթացքում հայաստանցի ու ադրբեջանցի զինվորականների միջև պարբերաբար միջադեպեր են գրանցվում։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հուլիսի 7-ին աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն, նախատեսվում է Վլադիմիր Պուտինի և Նիկոլ Փաշինյանի հանդիպումը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը և վարչապետի պաշտոնակատարը կքննարկեն հայ-ռուսական ռազմավարական օրակարգին վերաբերող հարցեր։ Օրակարգում են նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 21 թվականի հունվարի 11-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությունների կատարման ընթացքին ռազմական գործողություններից տուժած Լեռնային Ղարաբաղի բնակչությանը հումանիտար աջակցություն ցուցաբերելուն, տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային կապերի վերականգնմանը վերաբերող հարցեր։ Միջազգային լրահոսից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը միջազգային հանրությանը կոչ է արել չշտապել կորոնավիրուսի կապակցությամբ սահմանված արգելքները չեղարկելու և բնականոն կյանք վերադառնալու համար։ Միացյալ Նահանգների և Եվրոպական երկրների իշխանությունները սկսել են աստիճանաբար թուլացնել կարանտինային ռեժիմի պահանջները, մասնավորապես սոցիալական հեռավորության և դիմակներ կրելու կանոնները։ Մինչդեռ Առողջապահության համաշխարհային կազմակերպության արտակարգ ծրագրերի տնօրեն Մայք Ռայանը ասել է, որ բնավ չի կարելի բացառել COVID-19-ի նոր ալիքների վտանգը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Իրանի նախագահ Հասան Ռոհանի ներողություն է խնդրել համերգրացիներից երկրի մի շարք բնակավայրերում մի քանի օր շարունակ էլեկտրամատակարարման ընդհատումների համար։ Հաջորդ 6 ամսվա ընթացքում Եվրամիությունը կամրապնդի իր նվաճումները COVID-19-ի դեմ պայքարում և կարագացնի վերականգնման գործընթացը։ Եվրամիությունը նախատեսում է հուլիսին հասնել չափահաս բնակչության 70%-ի պատվաստման շեմին։ Ճապոնիայում Շիզուոկայի վարչական շրջանի Ատամի ավանում հորդառատ անձրևների առաջացրած սողանքի հետևանքով զոհվել է 4 մարդ, եւս 24 բնակիչ համարվում է անհետ կորած։ Սողանքից ավերվել է 130 տուն եւ շինություն։ Ռուսաստանում Կամչատկայի շրջանում աղետի է ենթարկվել ան 26 տեսակի օթանավը, որում եղել է 28 մարդ։ Ենթադրվում է, որ նրանցից ոչ ոք չի վերապրել աղետը։ Ըստ նախնական տվյալների, օթանավը բախվել է ժայռին։ Մարզական լուրեր։ Թբիլիսիում ընթացող ըմբշամարտի Եվրոպայի պատանեկան առաջնությունում Հայաստանի ներկայացուցիչները հաջողությամբ են հանդես գալիս։ Մրցումային երրորդ օրը ռինգ դուրս եկան 46-48, 50 և 52 կիլոգրամ քաշայինները։ Մեր 4 մարզիկները հաղթանակով ավարտեցին իրենց մենամարտերը և կշարունակեն ելույթները։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ուեմբլի մարզադաշտում կեսգիշերից 1 ժամ առաջ կմեկնարկի Եվրո 2020-ի առաջին կիսաեզրափակիչը Իսպանիայի և Իտալիայի հավաքականների միջև։ Հայաստանի չեմպիոն Ալաշկերտը հուլիսի 7-ին Չեմպիոնների լիգայի որակավորման փուլում Ուելսում կհանդիպի տեղի Կոննախ Քուեյթ թիմի հետ։ Պատասխան հանդիպումը կկայանա 1 շաբաթ անց։ Ամերիկայի գավաթի խաղարկությունում Բրազիլիան 1-0 հաշվով առավելության է հասել Պերուի նկատմամբ և եզրափակիչում սպասվում է Արգենտինա-Կոլումբիա դիմակայության հաղթողին։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հուլիսի 7-ին առանձին շրջաններում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Զանգեզուր TV-ի եթերում լուրել հատվականի ժամներ։ Հաջողություն։
Thank you.